Adam elektrik meyveleri karışan bıçakla bolları pohtuyor. Արագյուղ խոշորացված համայնքի 1940-ականներին կառուցված մշակույթի տունն է։ Սուբվենցիոն ծրագրով վերակառուցվում է, փոխում են ամեն ինչ, ավելացնելով ջերուցում ու կոյուղի, որ շենքը երբեք չի ունեցել։ Մինչև օգոստոս համայնքը ժամանակակից բոլոր պայմաններով հագեցած մշակույթի տուն կունենա։ Ծրագրերը տակ տասկա լինելու վաղ գալու են այդ տոգորման աշխատանքները հականեխից ու հակահարդեհային անեն։ Նյութերը լրիվ բարձրացածա վերևն է, էլի։ Սա մեկն է նախորդ տարի մարզի ներկայացրած 104 սուբվենցիոն ծրագրից, որի շինաշխատանքները համավարակի ու պատերազմի պատճառով ընդհատվել ու շարունակվում են այս տարի։ Գյուղական լրատվությունից շենքը մենք վերակառուցում ենք եւ գյուղը ունենում է 2 խմբանոց մանկապարտեզ։ Ծրագրերից 63-ն արդեն ավարտված են, իսկ 41-ի ժամկետները կավարտվեն այս տարվա հուլիս-օգոստոս ամիսներին։ Բավական լուրջ հիմնախնդիրներ են լուծում համայնքներում, խնդիրներ, որոնք որ տարիների խորքից կուտակվել եւ ժառանգություն էին հասել մինչեւ մեր օրերը, եւ նման մեխանիզմով մենք դրանց վերջնական լուծումներ ենք կարողանում տալ։ Համայնքի սուբվենցիոն ծրագրերն ընդգրկում են 15 ուղղություն. ճանապարհաշինարարությունից մինչև գիշերային լուսավորության ապահովում, խմելու և ոռոգման ջրի մատակարարումից մինչև մշակույթի տների, մանկապարտեզների և վարչական շենքերի վերանորոգում ու վերակառուցում։ Բոլոր շինաշխատանքներին անձամբ հետևում է Կոտայքի մարզպետը։ Նշում, արդյունքներից հիմնականում գոհ է, շինարարներից միայն սրտացավություն է ակնկալում։ Բնականաբար տեղում նայելուց անհնար է, որ աչքդ ինչ-որ մի թերություն չտեսնի, որտեղ շինարարությունը ինքը այդպիսի բնավորություն ունի, չի կարող ինքը ընդհանուր առմամբ իդեալական լինել, այլ պետք է ժամանակին մարզպետը, վարչության պետը, մյուս վերահսկիչ կառույցները, շինարարը ժամանակին նկատեն այդ թերությունը բաց թողումը, որ ժամանակին կանխվի եւ վերջում ունենանք մեր ցանկալի որակը։ Արամուս համայնքը երբեք մանկապարտեզ չի ունեցել։ Համայնքի երեխաները կամ հարևան գյուղերի մանկապարտեզներ են հաճախել կամ տանն են մնացել։ 2018-ի հեղափոխությունից հետո համայնքի միջոցներն ավելացել են ապօրինի գործած ռեստորանները գրանցելու եւ հարկային դաշտ բերելու շնորհիվ։ Արդյունքում համայնքի բյուջեի մոտ գործած 70 միլիոն դրամը որոշել են ուղղել մանկապարտեզի կառուցմանը, որը կհամաֆինանսավորվի կառավարության օգնությամբ։ 50%-ը համայնքի բյուջեից է, 50%-ը կառավարությունն է տրամադրում։ Բավական ընդհանուր գումարը նախագծային արժեքը 430 միլիոն է։ Մանկապարտեզը կունենա 150 երեխա ընդունելու հնարավորություն։ Արամուսի երեխաները կկարողանան սեփական համայնքի մանկապարտեզ հաճախել արդեն այս աշնանից, իսկ գյուղում աշխատատեղերը կավելանան շուրջ 2 տասնյակով։ Եղվարդնել է շինարարական Երուսաղեմի մեջ։ Քաղաքը երբևէ զբոսայգի չի ունեցել։ Հանգստյան գոտու կառուցման աշխատանքները մեկնարկել են անցյալ տարի եւ այս պահին ընթացքի մեջ են։ Սրա առանձնահատկությունը ես տեսնում եմ, որ հենց իր, այսպես ասած, կոնֆիգուրացիայի մեջ է։ Ամբողջ Պերիպետրով լանջեր, լանջերի վրա մենակ սոճիներ եւ ծաղիկ թուփեր, իսկ մեջտեղում ամբողջ նելու ուռիների, այսպես ասած, ուրակ, այո։ Եղվարդի առաջին եւ ընդարձակ զբոսայգին կունենա պարող ու լուսային էֆեկտներով հագեցած շատրվաններ, ամֆիթատրոն, փոքրիկների համար նախատեսված լողավազան, խաղահրապարակ եւ այլն։ Զբոսայգու կառուցման աշխատանքները նախատեսում են ավարտել մինչեւ հունիսի 1-ը, որպես նվեր համայնքի երեխաներին։ Իսկ քաղաքում արդեն ավարտվել են մի քանի ճանապարհների ասֆալտապատման աշխատանքները, եղվարդիներին ամռանն ազատելով փոշուց, իսկ անձրևային եղանակին ցեխից։ 2021-ի համար սուբվենցիաների ստացման նպատակով մարզի 33 համայնքից ներկայացվել է սոցիալական և տնտեսական ենթակառուցվածքների զարգացման ուղղված 102 հայտ։ Ռոզա Խաչատյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։